Sim. Outra nova tio Zivo e a Iris Maria de Aniclino. Isso me esteve em Tsangan, o último e ele é Rato Rascharum, Arasta Nova Tchelini. Namanawan mai tsunu. Կապված է տղաթորը պապի հետ շատ, շատ ակապված, աղջիկը մոր հետ շատ ակապված, դրա համար աղջիկը ցանկություն ունի, իսկ տղան չէ, տղան պապի հետ է շատ կապված, հոր հետ է շատ կապված. Սնունդը գնում վերցնում ենք խանութից, սնունդը ոչինչ, պարտքով վերցնում ենք, հետո տալիս ենք, քիչ-քիչ. Ուղղակի երեխաների ցանկությունները, որ չեն կարողանում կատարենք, այդ լավ չի մի քիչ. Լիքը ինչ որ ուզում են, ես տալիս եմ, չեմ զրկում ոչին բանից, ամեն ինչի պատրաստում տալիս եմ, ինչ որ իրենք ուզում են, առում են տալիս եմ, չեմ զրկում ոչ մի բանից, ուղղակի միայն ֆինանսականն ա ինձ նեղում, ուրիշ ոչ մի բան, մեկ էլ առողջականս։ Տանի հումեսկոս։